Սուրբեջ Միածնի երիտասարդներ համախմբումը, որ ամիսներ առաջ է ստեղծվել, եկել է ստանալու Վեհապար Հայրապետի օրհնությունն ու լսելու նրա խորհուրդները։ Համախմբում ստեղծելու նախաձեռնությունը Տեր Թովմա Աբեղա Խաչատրյանինն էր։ Այսօր այն արդեն 130 անդամ ունի Հանրապետության տարբեր մարզերից ու քաղաքներից։ Այսօր հասկացել եմ շատ բաներ, թե տանը, թե դրսում բավականին լրջացել եմ ու ավելի քրիստոնյային վայել մտածելակերպ եմ ձեռք բերել։ Մինչ այդ իհարկե միշտ եկեղեցի հաճախել եմ, սակայն այն գիտելիքները, որ հիմա ունեմ եւ այն ինֆորմացիան, որ ունեմ մեր եկեղեցու եւ մեր կրոնի մասին, ստացել եմ այս համախմբումի անդամ դառնալուց ի վեր։ Հայր Սուրբը Վեհապար Հայրապետին պատմեց ուխտագնացությունների, եկեղեցիների ու վանքերի մաքրման աշխատանքների, Էջմիածնի Սուրբ Աստվածածին եկեղեցում անցկացվող մանանա ծրագրի մասին, որի շրջանակներում ամեն շաբաթ քննարկվում է մեր եկեղեցու վերաբերմունքը երիտասարդությանը հուզող տարաբնույթ հարցերի վերաբերյալ։ Հայոց Հայրապետն իր գոհունակությունը հայտնեց երիտասարդներին մայրաքաղաքի Զատիկ մանկատուն ամեն շաբաթյա այցելությունների համար։ Նորին սրբությունը բարձր գնահատեց երիտասարդների ակտիվությունը նաև երիտասարդական տարբեր ձեռնարկներում և համացանցում։ Հոգևոր նյութեր են տարածում, հավատացյալներին տրամադրում են, որտեվ մարդիկ կան, ովքեր դրա կարիք ունեն, սակայն չգիտեն ինչպես վերցնել կամ տարական գիտելիքներ չունեն, մեր երիտասարդները օգնում են իրենց, պարբերաբար նյութեր են ուղարկում և էլեկտրոնային փոստերին և սոցցանցերի կայքերի միջոցով։ Նորին սրբության տնօրինությամբ այսօր այդ շաբաթը մեկ անգամ հոգևորականներն ու աստվածաբանները երիտասարդների համար դասախոսելու են, մեկնելու են աստվածաշունչ մատյանը, բացատրելու են եկեղեցու վարդապետությունը։ Վերջում երիտասարդները Հայոց Հայրապետին ուխտագիր հանձնեցին։ Այս ուխտագիրը այսուհետ մեզ պարտավորեցնի։ Պարտավորեցնի, որ մեր հայրերի առջև պարտականություն ունենք և նաև պարտավորեցնի, որ չպիտի ծույլ լինենք։